Սպորտուն է եթերում լրատվության ժամը, դուք դիտում եք մոլորակի գիրակնորյա թողարկումը, բարև ձեզ։ Եվ այսպես Վանաձորում նշում են Խաչվերած և քաղաքի օրհնության տոնները, օրվակապակցությամբ երթ է կազմակերպվել Հայքի հրապարակից դեպի Գրիգոր Նարեկացի եկեղեցի։ Մեր նկարահանող խմբերը րոպեներ առաջ են վերադարձել, տեսանյութը մոնտաժման փուլում է, այն կներկայացնենք պատրաստ լինելուն պես։ Մինչ այդ Վանաձորը սրտում հերոստանախագիծը շարունակվում է այսօր Վանաձորը սրտում Կարինե Գլոյան։ Քաղաք հետ կապված ամեն ինչը ինձ շատ հետաքրքրում է շատ։ Ցավ եմ ապրում ամեն մի քարի, ամեն մի թփի, ծառի, ծաղիկի համար։ Յուրաքանչյուր վանաձորցու այո պետք է մտահոգի Վանաձորին վերաբերող ամեն բան։ Ոչ մի օտարի չեն պատկանում Վանաձորի խնդիրները և ոչ ոք իրավունք չունի Վանաձորի տերը կոչվելու։ Այդ իրավունքը տրված է միայն Վանաձորցուն, իսկ քաղաքը իր տերերին տարբերել կարողանում է։ Քաղաքը սերը փոխադարձել գիտի, պատահական չէ ասված սիրո քաղաք, սերը հենց Վանաձորն է, որը առաջին հերթին մեր սրտերում է, մեր շուրջը, ամենուր, ամեն քարի, ծառի ու թփի մեջ, այնտեղ, որտեղ կյանք կա։ Բայց քաղաքը սիրելուց ու այդ քաղաքում սիրված լինելուց զատ վանաձորցի լինելը պատասխանատվություն է, քաղաքի տերը լինելը հպարտությունից զատ նաև ամենօրյա հետևողականություն ու աշխատանք է պահանջում։ Մի խոսքով, Վանաձորը կյանք է, որը պետք է ապրել սեփական կյանքի պես, սեփական կյանքի հետ, արժևորելով ամեն օրը ու ամեն բան։ Եթե դու ապրում ես Վանաձորում, ուրեմն արդեն Վանաձորը քոնն է, դու պետք է ընկալես նրան, ասենք, որպես քո տունը, քո ընտանիքը, դու պետք է սիրես այդ քաղաքը, որ այդ քաղաքն է քեզ սիրի։ Իսկ քաղաքը սիրելը լոգ զգացմունք չէ, որն արտահայտվում է միայն խոսքերով։ Եթե մարդն իր աղոթքներում հիշում է նաև իր քաղաքը, եթե հոգ է տանում իր բակի ու թաղամասի համար, ինչպես իր տան, եթե ապրում է քաղաքի գրված ու չգրված օրենքներով, կարող է վստահորեն ասել՝ ես սիրում եմ Վանաձորը։ Հանուն քաղաքի ու այդ քաղաքում ապրող սերունդների պետք է մշտապես համախմբվել և գնալ ցանկությունների ետևից, այդ ճանապարհին չխնայելով ոչինչ։ Մենակ մի հոգով քաղաքը չի կարա մաքուր մնա կամ ասենք ներկայանալ է տեսք ունենա, դա բոլորից սակաղված, բոլորս այդ մասին պետք է մտածենք։ Կարինե Գլոյանը ծնվել է Թբիլիսիում, դպրոցն ավարտելուց հետո 72 թվականին ընդունվել և ավարտել է Կիրովականի պետական մանկավարժական ինստիտուտի վանասիրական ֆակուլտետը։ 1996-98 թվականներին սովորել և ավարտել է Լոռու տարածաշրջանային որակավորման բարձրագույն դասընթացի կերպարվեստ և դիզայն բաժինը։ 77-ից 79 թվականներին աշխատել է Կիրովականի պետական պատկերասրահում որպես ավագ գիտաշխատող։ 79-84 թվականներին աշխատել է Կիրովականի 46-րդ ուսումնարանում որպես մանկավարժ։ 89 թվականից Գեղագիտության ազգային կենտրոնի Վանաձորի մասնաճյուղի տնօրենն է։ 1999 թվականից ղեկավարում է Բրաբիոն մանկական մշակութային կենտրոն հասարակական կազմակերպությունը։ Բազմիցս արժանացել է պատվոգրերի, 2007 թվականին պարգևատրվել է Մաշտոց կրթամշակութային հանդեսի ամենայն հայոց կաթողիկոս Վազգեն առաջին մեդալով։ 2007 թվականից Հայաստանի ժուռնալիստների միության անդամ է, 2012 թվականից Հայաստանի նկարիչների միության պատվավոր անդամ։ Զբաղվում է ասեղնագործությամբ, կոլաժներով, հագուստի ձևավորմամբ,
papier-mâché-ով, ապլիկացիաներով, տիկնիկ խամաճիկներ պատրաստելով եւ մետաքսանկարչությամբ։ 2003 թվականից բազմաթիվ խմբակային ցուցահանդեսների է մասնակցել, ունեցել է նաեւ մի շարք անհատական ցուցահանդեսներ։ Կայնե Գլոյանը վանաձորցի դարձել է երիտասարդ տարիքում, այն ժամանակ այստեղ գալիս էր ամառային հանգիստն անցկացնելու։ Մի օր որոշում կայացրեց այստեղ ապրելու մասին։ Վանաձորցու կյանքն ու կենցաղը մինչև օրս կնոջ համար չեն կորցրել հետաքրքրությունը, եթե նորից որոշեր, նորից կապրեր սիրո քաղաքում, այն սիրելու հազարավոր պատճառներ ունի։ Սիրում եմ Վանաձորը, որովհետև այստեղ մարդիկ պարզ են, շիտակ են, ամեն մի լավի համար բոլորս ուրախանում ենք եւ բոլորս պետք է ունենանք լուման մեր եւ վատ դեպքում ինձ թվում է նույնպես ունենք բոլորս այդ մեղավորությունը։ Իմ Վանաձոր, դու դեռ պիտի ծաղկես, դուսո պայծառքո ապագա, ահա տեսնում եմ ես, ահա տեսնում եմ ես, ահա տեսնում եմ Թողարկման այս հատվածում տեսանյութ այն մասին, թե ինչպես հանրապետական կուսակցությունը Վանաձորում մեկնարկեց քարոզարշավը։ Վանաձորում սպասվող տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունների նախընտրական քարոզարշավի մեկնարկին ընդառաջ լորեցի հանրապետականները մեկ հարկի տակ են, ամեն ինչից վեր առաջին տեղում հնչում է հայոց հիմնը աղոթքի պես։ Հանրապետականները ճանապարհ են գնում, որի համար ջանքեր գործադրել էին 3, այսօր վաղնել են գործադրելու ճանապարհ, որը տանում է բոլորի համար ցանկալի վերջնակետ, այն է ավելի բարեկարգ, ավելի գեղեցիկ, հարմարավետ ու վերջապես վանաձորցու երազած բնորան։ Հանրապետական կուսակցությունը գաղափարախոսություն է, կուսակցության ներկայացուցիչները այդ գաղափարախոսության կրողներն ու հասարակության ծառաները, Հայաստանի գաղափարական քաղաքական ժառանգորդները, գործող ուժ, որը բնավ եւ թերություններ ունի, սա ոչ պետք է մխիթարի վերջինիս, ոչ էլ թե վեր տա ուրիշներին, այսօր ոչ թե դա ժխտելու, այլ եւս մեկ անգամ արված ու չարվածը կշերքի նժարներին դնելու ժամանակն է։ Ի վերջո թերություններ չունի այն ուժը, որը ոչինչ չի անում, սա անթերի Երևանի ճանապարհ չէ, որտեղ գործիք է դառնում մարդու միայն դժգոհությունը, սա գործընթաց է, որտեղ պետք է առավելագույնս արտացոլված լինի հասարակությունը իր և խնդիրներով, և առավելություններով, և սպասելիքներով, և որ նույնքան կարևոր է պետք է ցանկացած խոստում ու խոսք ունենա իրականացնելու հնարավորություն։ Սա Վանաձորի նոր էջն է, որտեղ սևով սպիտակի վրա պետք է գրվեն ոչ թե խնդիրները, այլ լուծումները։ Վանաձորցուն վերջինն է հարկավոր, այս տրամադրվածությամբ ներկաները նույն հպարտությամբ ունկնդրում են հանրապետական գաղափարախոսության հիմնը։ Հանրապետական զավակները անցյալի ու ներկայի հենարանի մասնիկներն են, սա առաջին հերթին պատասխանատվություն է։ Մենք կգերտենք քո պատմություն հավերժակը, որպես երկիր ու պետություն անպատելի։ Հերթը ելույթներինն է մարզում հանրապետականների առաջնորդին չդադարող ծափահարություններով են դիմավորում։ Արթուր Նալբանդյանը ողջունում է ներկաներին ու նշում՝ ելույթ ունենալու չի եկել, չի եկել պարզապես խոսելու, եկել է ընտանիքի անդամների հետ հանդիպելու, ասելու, որ պետք է գործել սթաբ և հավասարակշռված, թե ընտրապայքարում, թե դրանից հետո։ Խոստումներ տալու ժամանակաշրջանին պետք է հաջորդի դրանք իրականացնելու փուլը, որը հազար անգամ ավելի կարևոր է։ Վանաձորում որերորդ երեխան ծնվեց, որ խնդիրը լուծվեց, ինչ նոր խնդիրներ առաջացան, Արթուր Նալբանդյանը վարկյանի ճշգրտությամբ է տիրապետում իրավիճակին, նրա համար այս ընտրությունը մեծ պատասխանատվության վերստին ստանձման ճանապարհ է։ Քանի որ մեր կողմից մշակված եւ հանրության դատին ներկայացվող
իրատես ծրագրերով և դրանց իրագործումով է պայմանավորված լինելու առաջիկա տարիների մեր զարգացումը։ Այս գործընթացը մեծ պատասխանատվություն է, քանի որ որպես իշխող ուսակցություն մենք հանուն մեր ժողովրդի բարեկեցության հետագա աճի պարտավոր ենք ապահովել անցած տարիների մեր ձեռքբերած հաջողությունների շարունակականությունը։ Անկեղծորեն ասենք, որ մենք նաև բարձրագույններ ենք ունեցել որոշ ուղություններում։ Օբյեկտիվ թե սուբյեկտիվ պատճառներով չենք կարողացել իրականացնել ծրագրավորվածը։ Այս հարցում, որտեղ աշխատանք, այնտեղ թերություն ասացվածքը մեզ չպետք է մխիթարի։ Ընդհակառակը, խիստ գնահատական տալով այդ բարձրագույնների հեղինակներին և դրանք ծնող պատճառներին, մեր նպատակն է հետագա տարիներին անթերին նվիրված աշխատանք ապահովել հանուն համայնքների զարգացման և հանուն յուրաքանչյուր ընտանիքի։ Եթե ասում ենք, որ ընտանիքը պետության հիմքն է, ապա համայնքը պետության հզորության երաշխիքն է։ Եվ բնական է, որ մենք առանձնակի կարևորություն ենք տալիս Վանաձոր քաղաքի ընտրություններին։ Լինելով հանրապետության երրորդ խոշոր քաղաքը, Վանաձորը երբեք իրեն երրորդ շարքում չի դասել ու չի դասվելու։ Մենք ամեն միջոց օգտագործելու ենք, որպեսզի վերականգնենք և պահպանենք Ղարաքիսա, Կիրովական, Վանաձորի լավագույն բոլոր ավանդույթներն ու նորովի զարգացնենք դրանք։ Վանաձորն անվանում են սիրո և բարության քաղաք։ Մենք մեր անդուլ աշխատանքով ու աշխատավոճով ավելի շատ սեր ու բարություն ենք ներարկելու մեր սիրելի քաղաքին։ Այսօր ես տեղեկացա, որ ծնվել է այս տարվա 584-րդ վանաձորցի։ Մենք արդեն իսկ պատասխանատվություն ունենք այդ նորածնի առջև, նրա ծնողների, նրա պապիկների ու տատիկների առջև։ Պատասխանատվություն ունենք, որ Վանաձորցի նոր սերունդը ավելի բարեհարմար և ավելի բարեկեցիկ քաղաքում պետք է ապրի, քան նրա ծնողները։ Սա է լինելու յուրաքանչյուրիս նշանաբանը։ Ազգովութ, բայց և ծանր պատասխանատվություն ստանձնելով, մենք այս ծանր տարիներին մեր առջև դրված ընտրություններում առաջնորդվել ենք այս տարբերակով։ Ընտրել ենք այնպիսի մարդկանց թեկնածություններ, ովքեր իրենց փորձով, գիտելիքներով, հայրենասիրության իզորու են լուծելու քաղաքի առջև ծառացած խնդիրները։ Նրանց շարքերում մարտունակ ջոկատ են կազմում երիտասարդները, ովքեր պատրաստ են իրենց ավյունն ու եռանդը ծառայեցնել համակաղաքացու բարեկեցության համար, կերտելու իրենց պայծառորն ու ապագան։ Համոզված եմ մեր թիմի հաղթանակին, հավատում եմ, որ առաջընթացի նոր էջեր ենք բացելու։ Մաղթում եմ այս կարևոր գործում մեզ բարի երդ։ Շնորհակալություն։ Արթուր Նալբանդյանի ծափահարություններով ընդհատվող խոսքին հաջորդում է Գուրգեն Խաչատրյանի ելույթը։ Այստեղ է Վանաձորի տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններում հանրապետական կուսակցության համամասնական ցուցակը հրապարակելու համար։ Մինչև անուններ ասելը, Խաչատրյանի ելույթին նախաբանը հետևյալն է. Այստեղ հավաքվածներս ոչ միայն իմ թիկունքում, այլ իմ դեմ կանգնած մարդկանց գերագույն մասն մինչև հիմա ծառայել է ժողովրդին և այժմ էլ պատրաստ է ծառայել։ Ես ուզում եմ համոզված լինել, որ այն կազմը, որ այստեղ հավաքված է, կարող է բոլորին նախանձը շարժել։ Ես նկատի ունեմ ոչ միայն տարի նախանձը։ Ես կարծում եմ, որ այն կազմը, որ ես հիմա ձեզ կներկայացնեմ, իրոք կբավարարի ձեզ և կգոհացնի ձեր ակնկալիքները։ Համար 1 Մամիկոն Ասլանյան, ասում է Խաչատրյանը, ու այլևս շարունակել անհնար է, ծափահարում են։
ու այսպես ամեն անունի հետ ուղիղ 68 անգամ ներկաները ձերքը ձերքին են զարկում, որին հաջորդում է առաջին համարի ելույթը։ Մամիկոն Ասլանյանը կարճ խոսքից հետո որոշում է վերևում կանգնած երիտասարդներին տեսնել իրեն ավելի մոտ, իր շուրջը։ Նրանց ներկայությամբ է խոստանում, հնարավոր ամենը բոլորով ավելին անհնարն են անելու։ Սա Վանաձորի նորեջն է։ Սիրելի համակաղակացիներ, ուրախ եմ ձեզ տեսնել այսօր այստեղ մեր կողքին։ Անկեղծորեն եմ ասում, որ ձեր ներկայությունը, կանխավ տրված վստահությունը ինձ համար հանդիսանում է այն շարժիչ ուժը, որը կարաշնորթի մեզ դեպի նոր ձեռքբերումներ։ Այսպիսով Քարուզարշավի մեկնարկը տրված է 20 նոր շարունակ վանաձորցիները ունեն ծանոթանալու և տարբերելու հնարավորություն։ Ես վստահ եմ, որ յուրաքանչյուր վանաձորցի մտածում է վանաձորի ապագայի մասին և համոզված եմ, որ շատ ակտիվ իրենք էլ այս Քարուզարշավի ընթացքում կհանդիպեն բոլոր քաղաքական ուժերի հետ և իրենց վերջնական պատասխանը կտան արդեն հոկտեմբերի 2-ին։ Մեր թիմով մասնակցելու են Վանաձորում տեղի ունենալի ընտրություններին վճռականությամբ, պատրաստվածությամբ և մենք մեր հասարակությանը և Վանաձորի մեր ընտրողներին ներկայանալու ենք պատկառելի ցուցակով։ Ցուցակում ընդգրկված են մարդիկ, որոնք ունեն հեղինակություն, որոնք ներկայացնում էին մեր հասարակական անցուդարձի տարբեր ոլորտներ, սիրված և հարգված են, և այն աշխատանքը և առաքելությունը, որն իրականացնում են մեր ավականո անդամները, իրականացնում են բարձր մակարդակով, և մենք պարզ ճակատով և ներկայանալի ցուցակով այսօր հանդես են գալու մեր հանրության առջև։ Մենք պատասխանատու ենք այս երիտասարդների առջև։ Ես համոզված եմ, որ ձեզնից յուրաքանչյուրը ունեն իրենց համակիրները, և մենք բոլորս միասին ունենք առանձին շատ մեծ ընտրազանգված, բայց այդ բոլորս միասին պիտի աշխատենք, որ բոլորը վերամիավորվեն, որի համար լուրջ աշխատանք է պետք տանել, որպեսզի մեր կուսակցությունը հաղթանակի և մեր հանրապետության մեզ համար առաջին քաղաքը լինի ավելի կայացած։ Հանրապետականների հաջորդ կարևոր առաքելությունը երկինք են բաց թողնում խաղաղության խորհրդանիշներին։ Ոչինչ այստեղ չէր լինի, եթե սահմանում խաղաղ չլիներ։ Ոչ մի հույս չէինք ունենա, եթե մեզ չշրջապատեին երիտասարդները։ Հազար ու մի երազանքով հենց վերջիններս են աղավնիներին ճանապարհում դեպի Վանաձորի նորեջը։ Այժմ հոգևոր դաս կուգարած թեմից։ Ողջույն սիրելի բարեկամներ, այս շաբաթ հայ առաքելական եկեղեցին տոնում է իր մեծագույն տաղավար տոներից 5-րդը, որն անվանվում է Խաչվերած։ Պատմության ընթացքում տեսնում ենք, որ Քրիստոսի խաչապայտը բաժզում հրաշքներ և բժշկություններ գործեց, և շատ հզոր պետություններ և իշխանավորներ ցանկացան խաչապայտը վերցնել և իրենց պետությունից ներս ունենալ։ Եվ 614 թվականին Պարսկաստանի խոսրով թագավորը հարձակվում է Երուսաղեմի վրա, և ավերելով քաղաքը մտնում է Հարության տաճար, որտեղից վերցնում է ամբողջ սրբությունները, ոսկին և եկեղեցական սպասքը, որի հետ նաև Քրիստոսի խաչապայտը, և զորքի առաջնորդությամբ բերում Պարսկաստան։ Եվ ժողովուրդը տեսնում է խաչապայտը երկյուղատությամբ է մոտենում, քանի որ իրենք էլ բազում անգամներ լսել էին խաչի հրաշագործությունների մասին, և շատերը աղաղակում էին ասելով, որ քրիստոնյաների աստված եկել է մեր մեջ բնակվելու։ Սակայն Հերակլ կայսրը, ով աստվածապաշտ, աստվածավախ լինելով, չէր կարող թույլ տալ, որ Քրիստոսի խաչապայտը հեթանոսների, անհավատների ձեռքին լիներ, և մեծ զորք հավաքելով գալիս է Քրիստոսի խաչապայտը ետ տանելու։ Առաջին հարձակման ընթացքում ծախողվում և պարտություն է կրում, որից հետո պատմությունն ասում է, որ 4 օր ծոմ է պահում, աղոթում Աստվածամորը և Աստվածամոր բարեխոսությունը խնդրում, և երկնքից այդ ժամանակ մի ձայն է հնչում ասելով. «Քո պատերազմը արդար է, և դու հաղթանակ պետք է տանես»։
եւ այս ձայնից ոգևորված նաեւ հայկական զորքի աջակցությամբ հարցակվում եւ հաղթանակ է տանում եւ կարողանում են ազատել նաեւ Քրիստոսի խաչապայտը եւ խաչապայտը վերցնելով տանում են Կոստանդնապոլիս այնուհետեւ Երուսաղեմ եւ վստահաբար խաչապայտը նաեւ պետք է անցներ Հայաստանում եւ խաչապայտը բարձր պահված Էզրում քաղաքով են տանում որտեղ հայերը նաեւ ամեն անգամ տեսնելով Խաչի բարձրացում օրինություն եւ երկրպագություն են մատուցում եւ Սահակ Ձորափորեցի կաթողիկոսն ասում էր Խաչի մուտքը Հայաստան աշխարհ նման էր Քրիստոսի հաղթական մուտքին Երուսաղեմ եւ երբ որ խաչաբայտը տարվում է Երուսաղեմ 628 թվականին այլևս գերությունից հետո ամեն տարի անխախ կերպով տորվում է խաչվերացը, խաչի բարձրացման տոնը, բայց ցավոք սրտի տարիների ընթացքում Քրիստոսի խաչապայտը մասնատվեց եւ բաժանվեց տարբեր պետությունների եւ քրիստոնյա եկեղեցիների միջեւ։ Եվ հայոց եկեղեցին անբաժին չմնաց եւ ինքն էլ դարեր շարունակ ի վեր շարունակում է նշել։ Եվ ինչպես յուրաքանչյուր տոն, այս տոնն էլ մեր հայացքները ուղում են դեպի Քրիստոսի խաչապայտը։ Ինչպես ավետարանում տեսնում ենք, ասում են, ինչպես հրեաները պղնձը, Մովսեսը պղնձի օձը բարձրացրեց անապատում, այդպես էլ Քրիստոս պետք է բարձրանա։ Եվ պղնձի օձի պատմությունը կարդալով տեսնում ենք այն հրեաները, ովքեր կենթանիներից, օձերից մահացու խայթոսներ են ստանում, հավատքով նայելով պղնձի օձին բուժվում էին։ Այսօր էլ մենք սիրելի հայորդիներ, հավատքով նայելով Քրիստոսի խաչին, վստահաբար մեր հիվանդություններից եւ տկարություններից բժշկումներ պետք է գտնենք։ Քանի որ Քրիստոսի վերջո եկավ աշխարը ոչ թե դատապարտելու, այլ փրկելու համար, եւ յուրաքանչյուրիս փոխարեն, յուրաքանչյուրիս մեղքի պատճառով խաչը բարձրացավ, եւ խաչապայտը, որ մահվան գործիք էր, դարձրեց փրկության գործիք, որով փրկություն շնորեց համայն մարդկությանը։ Մի շատ գեղեցիկ իրական պատմություն կա, որը տեղի է ունեցել երկրորդ համաշխարհային պատերազմի տարիներին։ Պատմում են, երբ որ պատերազմի տարիներին գերիներ են տալում, ինչպես ընդունված կարգներ գերիներին տանում էին ծանր աշխատանքների, եւ այդպիսի աշխատանքներից մեկի ժամանակ օրվա ավարտին կառավարիչը աշխատանքային գործիքները հաշվելով տեսնում է, որ մի բահ աշխատանքի համար նախատեսված պակաս է, եւ զենքը պահելով աշխատողների գերիների վրա ասում էր. «Կսպանեմ, եթե մեղավորը առաջ չգա»։ Եվ ոչ մեկ առաջ չի գալիս, եւ որ իրապես արդեն պատրաստվում է կրակելու, մի երիտասարդ է առաջ գալիս, որը բացում ծեծի եւ հալածանքի է ենթարկում։ Եվ կառավարիչը հրամայում է հաշվել, որպեսզի տեսնեն ուրիշին չէ պակաս, ինչ կարող էր նա գողացած լինել։ Սակայն երբ հաշվում են, տեսնում են, ամեն ինչ իր տեղում էր եւ ոչինչ պակաս չկար։ Եվ այս երիտասարդին հարցնում է. «Եթե անմեղ էր, ինչու այդ քայլը կատարեցիր»։ Ասում է. «Իմ եղբայրներին փրկելու համար»։ Այսօր էլ Քրիստոս խաչապայտի հրաշափառ զորությամբ մեզ փրկություն է շնորհիմ։ Թող Քրիստոսի սերը, փրկչական խաչի զորություն ամենքիս հետ լինի։ Այժմ եւ հավիտյանս։ Սիքորիա քրիստոն եւ ոսկու եւ քան հավիտյանս։ Ամեն։ Ինչպես թողարկման սկզբում նշեցինք, Վանաձորում նշում են խաչվերած տոնն ու քաղաքի օրհնության օրը։ Տեսանյութը արդեն պատրաստ է հեռարձակման, ներկայացնում է Գոհար Մովսիսյանը։ Սկսած առաքելական ժամանակաշրջանից Քրիստոսի խաչը որպես հարգանքի եւ երկրպագության սրբազան առարկա կարևոր տեղ է գրավում քրիստոնեական բոլոր եկեղեցիների պաշտամունքում։ Հայ առաքելական եկեղեցին ունի Սուրբ Խաչին նվիրված հետեւյալ տոները. Սուրբ Խաչի երևման, Խաչվերած, Բարակա Սուրբ Խաչի, Սուրբ Խաչի գյուտ։ Այս 4-ից 3-ը նշվում են քրիստոնյա բոլոր եկեղեցիներում եւ միայն Բարակա Սուրբ Խաչի տոնն է զուտ հայկական ու կատարվում է միայն մեր եկեղեցում։ Խաչվերածը հայ եկեղեցու 5 տաղավար տոներից վերջինն է։ Այն Խաչին նվիրված տոներից ամենակարևորն է, որովհետև նվիրված է գերությունից Խաչի վերադարձի եւ փառաբանության հիշատակին։ Սուրբ Խաչը տոնվում է ի հիշատակ Տիրոջ խաչապայտի պարսկական գերությունից Երուսաղեմ վերադարձի եւ Գողգոթայում կանգնեցման։ Հայաստանյայից եկեղեցում Խաչվերածը տոնում է սեպտեմբերի 11-ից 17-ն ընկած ժամանակահատվածում հանդիպող Կիրակի օրը։ Այս տարի տոնը հայ առաքելական բոլոր եկեղեցիներում նշվեց սեպտեմբերի 11-ին։
տոնը կարևորում է նրանով, որ երբ որ խաչը գերությունից ազատագրվել էր, անցնում էր Հայաստան աշխարհով եւ հայ ժողովուրդը ողջունում էր խաչին, եւ մենք այսօր փորձում ենք կատարել նույնը։ Խաչը անցեք աստու մեր քաղաքով եւ ողջունում ենք եւ տոնում ենք խաչի տոնը, որպես մեր փրկիչ։ Այսօրվա խորհուրդը նաե որ մենք համախմբված միասին միահամուր ձեւով շարժվում ենք դեպի Նարեկացի եկեղեցի, մեր աղօթքներն ուղենք դեպի առաստված, ցանկանանք որ մեր քաղաքը լինի բարեկեցիկ, եղեցիկ, կանաչ եւ խաղաղություն մեր երկրի սահմաններին։ Իրավ այսօր հրաշալի տոն է, խաչ վերաստոնն է, Սուրբ Խաչ։ Ուրեմն ժամանակին մարդկանց թվում էր, թե այսօրը պիտի գերեզմաներ գնան, այդ հասկանում եմ, մեր լորեցիների մեջ մի քիչ ուրիշ ձևով էր, հա, բայց ժամանակը բերեց եւ ասաց, որ իմացեք, այսօր գեղեցիկ տոն է, Սուրբ տոն է։ Այս սրբազան օրը մենք պիտի լինեինք մեր եկեղեցում եւ դուք տեսաք, թե ինչքան երիտասարդներ կան։ Ինձ ուրախացնում է այն հանգամանքը, որ այսօր մեր երեխաներն են գալիս, մեր երիտասարդներն են գալիս եւ իրենց ասելիքով հարստացնում մեր աշխարհը, հատկապես հոգեվոր աշխարհը։ Խաչվերացի տոնը մեզ համար նախ եւ առաջ հարությամբ նորոգվելու խորհուրդն ունի։ Նախորդ տարվանից սկսած խաչվերացի տոնը վանաձորցիների համար եւս մեկ խորհուրդ ստացավ։ Այդ օրը հայտարարված Վանաձոր քաղաքի օրհնության օր։ Ինչպես նախորդ տարի, այնպես էլ մեկ տարի անց Մարզկենտրոնի հայքի հրապարակից բազմաթիվ ուխտավոր լորեցիներ քայլերթով շարժվեցին դեպի Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցի, մոմավառության եւ միասնական աղոթքի միջոցով վերակնքելով նախորդ տարի հաստատված ուխտը։ Սեն Վանաձորի օրնության օրից, որովհետև մյուս տոնը եկեղեցական է, շատ հաճելի է, որ Վանաձորը վերագտնում է աստիճանաբար իր բոլոր տոները, հուսով եմ, որ լավագույն ավանդույթները կարողանանք շարունակել, իսկ ինչ վերաբերում է բուն եկեղեցական տոնին, խաչվերած տոնի խորհուրդը նորոգումն է, հոգու նորոգումն է, իսկ իմաստը պարսկական գերությունից փայտախաչի վերադարձն է Գողգոթայի բարձունք։ Ցանկանում հոգիներս նորոգված հանդես գանք, առանց կեղծավորության, անկեղծ մարդկային ճիշտ հարաբերությունների մեջ բոլորս կարողանանք մեզ դրսևորենք։ Նշեմ, որ դեռ, եթե չեմ սխալվում, անցած տարի այս օրը խաչվերացի տոնը համարվեց նաև Վանաձորի օրհնության օր, եւ մենք այսօր իրականացնելու մեր նշանավորությունք այս օրը մեր քայլերթով, եւ վերջում իրականացնելու ենք մոմավառությունի նշան այս օրհնության, մեր քաղաքի օրհնության, եւ ես, քանի որ առաջի անգամ եմ որպես Վանաձորի օրհնության օր մասնակցելու այս երթին, այս մոմավառությունը, ցանկանում եմ, որ Վանաձոր քաղաքի համար վառված յուրաքանչյուր մոմ տեղ հասցնի իր աղոթքը, ի նշան մեր քաղաքի ավելի բարելավման եւ մեր քաղաքի ծաղկման։ Քանի որ բոլոր երկրներում կա այնպիսի ավանդույթ, որ նրանք ունեն իրենց պահապան սուրբը, հա, պահապան որևէ նշանը, Հայաստանում սակայն այդ ավանդույթը չկար եւ Վանաձորը միակն է, որպես այդպիսին մեր հանրապետությունում, որ Սուրբ Խաչը, Քրիստոսի Խաչը նշանակեց որպես քաղաքի պահապան նշան, եւ խաչերթը ավելի կարեւորվում է դրանով, որ խաչի տոնի մենք քաղաքի օրնության օր եւ խաչի պատվի խաչերթը կազմակերպում դեպի եկեղեցի։ Սա մեր եկեղեցու ամենակարևոր տոներից մեկն է։ Այս օրը նաեւ մենք նշում ենք Վանաձոր քաղաքի օրհնության տոնը, եւ այսօրվա քայլերթը կապված էր հիմնականում այդ երկու տոնը իրար համատեղելով, եւ իմ կարծիքով տարերով մեր եկեղեցիները կառուցվել են բարձրադիր վայրերում, որպեսզի մենք խորելով, մտածելով հասնենք մեր սրբավայրեր։ Եվ այս քայլերթի իմաստը հիմնականում կայանում էր նրանում, որ մենք հայքի հրապարակից ոտքով եկանք մեր եկեղեցի Նարեկացի ճանապարհին, խորելով մեր նպատակների, մեր առաքելության մասին։ Շատ հաճելի է, հպարտ ենք եւ փառավորված մեր զավակների հետ, մեր երեխաների հետ, մեր ավակ գործընկերների հետ գնում ենք Սուրբ Նարեկացի եկեղեցի մոմավառությանը մասնակցելու։
Աղոթելու հայոց աշխարհի խաղաղության համար ցանկանանք, որ երկինք համբրթով լինի, մեր բոլոր զինվորները անփորձանք ծառայեն, վերադառնան, հայոց աշխարհին էլ խաղաղություն ունի, բոլորիս գործերին հաջողություն, առողջություն եւ բոլորիս նպատակներին իրականացում։ Հավատացյալ ժողովուրդը խաչվերացին կատարում է բազմաթիվ ուխտագնացություններ, որոշ բնակավայրերում մարդիկ իրենց ձեռքերով խաչեր են պատրաստում եւ զարդարում գույնզգույն ծաղիկներով, հատկապես ռեհանով։ Ժողովուրդը ռեհանն է համարում խաչի ծաղիկ։ Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցում արդեն ուխտավորները մասնակից դարձան Սուրբ Պատարագի յուրաքանչյուր վառված մոմի հետ, նպատակ կապելով Վանաձորի նոր ու պայծառ գալիքի հետ։ Սուրբ խաչի խաչվերացի այդ 5-րդ տաղավարտոնով եւս մեկ անգամ օրբության գարաթեմի առաջնորդի բարձրաշնորհը Սեգու արքեպիսկոպոս Շուրջանի, որ հայտարարվել է արդեն երկրորդ տարին էր մեր քաղաքի օրբության օրը։ Ընդհանուր առմամբ խաչվերացը կամ Սրբ խեչը աշնան սկիզբը խորհրդանշող ուրախ տոն է, որն ունի իր ծիսակարգն ու ավանդական ուտեստները։ Շատ բնակավայրերում խաչվերացը ընկալում են որպես աշնանամուտ։ Խաչի քարոզությամբ էր, որ առաքյալները հաստատեցին քրիստոնեական եկեղեցին, և խաչի քարոզությամբ է մինչ այսօր եկեղեցին կենդանի։ Հիսուս Քրիստոսը Գողգոթայի վրա խաչվեց, սկիզբ դնելով մեղավոր մարդկության փրկագործությանը։ Այս առումով էլ խաչն Աստծո զորությունը դարձավ փրկվածների համար։ Օրդնեսը եւ բախանեսը եւ նախախնամ ալխահեսը եսը սկայեն կոմն աշխարես վանք տադապատ եւ ամենան եկերեսեք։ Ես խաչարդերին մասնակցել եմ երևի արդեն արդեն 4-րդ տարին, ու կարծում եմ, բոլորս լինելով քրիստոնյա քաղաքացիներ եւ ընդհանրապես քրիստոնյաներ, պարտավոր ենք մասնակցելու Վանաձորի օրհնության օրը, Սուրբ Խաչի տոնին, որովհետեւ բացի այն, որ ծանոթանում ենք Սուրբ Խաչի խորհրդին, նաեւ կարողանում ենք ամբողջ քաղաքով հոգևոր առումով միասնանալ։ Երիտասարդներով մասնակցում ենք տոնին, արդեն ամենամյա դարձած տոնին։ Չգիտեմ, իմ պարտքն եմ, ես որպես երիտասարդ իմ պարտքն եմ համարում ամեն տարի գտնվել այստեղ, մասնակցել երթին։ Երկրորդ տարին խաչարդը նաև խորհրդանշական այն առումով, որ այսօրը նաև մեր քաղաքի Վանաձորի օրհնության օրն է, եւ մեր հանրապետությունում, ու չգիտեմ նաև որևէ մեկ այլ երկիր, որ նման տոն ունի, քաղաքի օրհնության օր, եւ հուսով եմ, որ այս տոնը իրենով լուրջ օրհնություն կբերի մեր քաղաքի ու մեր քաղաքի բնակչության համար։ Խաչվերացի հաջորդ օրը մեռելոց է։ Այդ օրը եկեղեցիներում մատուցվում է Սուրբ Պատարագ, կատարվում է հոգեհանգստյան կարգ, որից հետո այցելում են հանգուցյալների շիրիմներին։ Գոհար Մովսիսյան, Վաչե Մատինյան, Համլետ Պապանյան եւ Արեն Ավաքյան, Մոլորակ։ Այսքան այս թողարկման համար, մնացեք խաղաղությամբ եւ շարունակեք դիտել Ֆորտունա։ Ցտեսություն։